Կասյան Ինգա, 37 տարեկան, միայնակ մայրը, աշխատել եմ 3 տարի անընդմեջ վաճառողուհի համարեղենի արտադրամասում և ամուսնացել եմ 1 տարի առաջ, ամուսնուս ինձ լքել է և եղել 3 ամսեկան հղի, գնացել է Ռուսաստան արտագնա աշխատանքի, որպեսի գումար ուղարկի ես երեխայի հետ կապած ինչ պետք է առնեմ ու այլևս ետ չվերադարձ, որ հարևանիցս գումար ավերցրել, փախել, այդ պարտքերը սաղ թողեին վրա, ես էլ մեծ ստրեսից, այս կողմից այն կողմից բանկերից իր պարտքերը փակելու է ինձ պահելու համար, որ հղի եմ սոված չմնա, ու սկսել եմ այդ օրվանից բանկերի մեջ մնա, միջավորս ես բանկերից փողան վեկալում, որ ապրեմ, այդ բանկերը փող չեն տալիս, արդեն հույսս այս տունն է, որ ձեռքս կարող առնեմ, մի կերպ եմ քեզ երախում ու միջերմա ես այդ պարտքերի մեջ, ահա որ ոչ մի օգնող չունեմ, ոչ մի, ես եմ հիրան մաման ունեմ ասմացիկ բրոնխիան, որ չի կարա նույնիսկ երեխային գրկի պահի, որ ես գնամ գոնե աշխատը, հիմա անելի վիճակում եմ հայտնվել, չենք կարում գոյատևենք, ոչ բանկի տոկոսները տանք, ոչ էլ իրա ամորձիներ հետ կապված խնդիր այլի և ունի առաջիկարքի կովիկաթից լակտոզ ալերգիա, 14% քաշը պակասը, օգնում են օտարները, մեկը շոր, մեկը ուտելիք, չգիտեմ, շատ պտատ վիճակում է, դիմել եմ օգնենք կարիքավորներին, Սոնային, դիմել եմ Բարի Մամային, դիմել եմ Եվային, Արմեն Բուղադարյանին, Քրիստինե Հալաջյանն այն շատ օգնել, գումարով, հա, չեմ ասում անընդհատ, բայց օգնել են, երբ որ ես հիվանդանոց եմ անընդհատ պարկել, երեխայդ իրանք օգնել են ինձ գումարով, ընդհանուր ոչ մի օգնող չմա, ես էլ չգիտեմ ինչ պետք անեմ, որ այդ տոկոսներ չմուծեմ, տունը կվերցնեմ ինձ երբ, այս մի սենյականոց տունն այն դիժին, էլ ոչ մի բան չունեմ ասեմ, որ չհայտնվեմ դրսում էլի, ես օրինական ամուսնացած չեմ առայրա, ինքը տմպես է եկել, որ երեխան պետք ածնվեր, նոր պետք է օրինական ասեմ, այս պաստորին ինք է մարդը դուրս չեկավ, մեծ սուտախոս, իմանալով իմ վիճակի մասին, ինք ինձ տենց թողեց գնաց, իրա մամանը մեկ-մեկ օգնում, 6 հատիկ պամպերս, եվ այլ եվ այլ հավաքար աշխատում, ինքը չունի էլի, որ օգնում, չունի, այսքան բար, իմա ես ուղակի շատ եմ բախենում, որ դրսում չէ հայտնվում, կոն է կարողանամ այս վարկերը պակեմ, մեն ամսական այդ մեր ուտելա, լույսա, գազա, իմա շուտով ծուրտ կնգնի, ես հնավություն չունեմ, որ գազ վարեմ, ու շատ շնորհակալ կնեմ այ մարդկանց, ովքեր որ կկամենան իր օգնել, ձեռք մտնեն, շատ շնորհակալ կլինեմ, այս ծնունդներ ես չհայտնվեմ, շատ ամելանելի վիճակի մեջ, միջով 5 տարեկան է հագուստ ունի, ասենք ես դիմել եմ փողի համար, ուտելիքի համար, բոլորս հագուստ եմ բերել, տենց, դե համար հավաքվել է հագուստ, մի յուրաքանչյուր օգնությունից է շնորհակալ կլինեմ, բայց հագուստ շատ ունի, կոնկրետ ինձ պետք է, որ ձմեռվա համար վառելի, վառելիքի ծախսը հոգացվի գոնե, ավել լավ է սոված մեռնեմ, քանս թե իմ տունը իմ ձեռից առնեն էր տոկոս պատճառով, ասել է նոյեմբերին կբերես մի տարեկան լրանը, անպայման պետք է անենք, ես չգիտեմ ինչ ծախսա պետք, ինչա պետք, այո, վիրահատությունը անվճար է բոլոր միջև 7 տարեկան բալիկներին, բայց գումար պետք է բժշկի, քույրերի, ընդեղ երեխային պահելու սնունդա, գնալ գալա Աբովյան, լրիվ ծախսա, դրա համար չգիտեմ ես ինչ պետք է անենք, ինձ ֆինանսական խնդիր ունեմ լուրջ, ես ուղղակի խնդրում եմ վլայ կազմակերպությանը, եթե կարող են ինձ գումարով օգնեմ, որ ես կարողանամ իմ բալիկի ծախսերը հոգամ և իմ ամսական տոկոսները բանկային, որ տունը չկորցնեմ, խնդրում եմ սիրելի բարիդարներ, եթե կարող եք ինձ աջակցել, ես շատ շնորհակալ եմ.
համար չունեմ նույնիսկ պամպերս առնեմ, նույնիսկ մի հատիկ։ Ինքան ուրախացա, չեք պատկերացնում, շատ շնորհակալ եմ։ Հովուլիկիս էլ ուրախացրեցիք շատ։ Այո, ես ձեր մասին շատ լավ բաներ եմ լսել, որ դուք բոլոր բալիկներին օգնում եք, աջակցում եք։ Լայ կազմակերպությունից շատ շնորհակալ եմ։ Ես իրոք սպասում էի, որ գալու եք։ Իմ հովուլիկիս օգնություն ձեռք մեկնեք։ Շատ շնորհակալ եմ Տիկին Կարոլինայից էլ։ Շատ շնորհակալ եմ ձեր անձնակազմից, ձեզանից։ Շատ շնորհակալ եմ։ Աստված օրհնի ձեզ, ձեր բարի գործերը։ Իրոք բարի մարդիկ շատ, շատ կան ձեր նման։ Շատ շնորհակալ եմ Ֆլայ կազմակերպությանը, որ ինձ սնունդով օգնեցիք, որ ես չէի կարող իսկապես գնել սնունդ։ Սա բավականին ժամանակ ինձ կհերիքացնի, այն փողը, որ պետք է տայի սնունդի, կտամ դեղ կառնեմ երեխուն, հոսանքի վարձ, գազի վարձ կմոծենք, չնայած չունեմ, գումար չունեմ ոչ մի ձեզ, օգնող չունեմ, բայց ձեզանից այնքան ուրախ եմ, որ թեթևացրեցիք իմ հոգսերը, անչափ շնորհակալ եմ բոլորիցս։ Հովուլիկ, ասա շնորհակալություն։ Thank you, Fly. Thank you. Շնորհակալություն եմ հայտնում Fly կազմակերպությանը իմ երեխայի վիրահատության համար, օգնություն ցուցաբերելու եւ ճանապարհածած սա հոգալու համար։ Անչափ շնորհակալ եմ Fly-ին. Thank you, Fly.